Հարգելի ազգային ժողովի նախագահություն, հարգելի գործընկերներ, Տիկին Բերլոյան, իրապես ապշած եմ, հա, որ նման բան եք ասում, որովհետև հիմա դուք ինձ մեղադրում եք, որ ես քաղաքացիական անազանդության կոչեր եմ անում, ամբիոնից կամ չեմ, առանձին հարցազրույցներով, բնա ոչ, այս հասկանում եմ, որ ամբողջ իշխանությունը հիմա, այ դուք որպես իշխանության ներկայացուցիչ, մեր սիրելի ֆինանսների նախարարը, էլի մարդիկ, բան են անում, որ հերքեն, այն թեզերը, որ մենք ասել ենք, արդար է այդ հերքերը թեզելը, բայց մեզ մեղադրել, որ մենք անկարգություններ ենք հրահրում եւ այլն եւ այլն, մենք ինչի համար ենք այստեղ հավաքվել, որ ճիշտ է մարդկանց ասենք, հիմա մենք եկել ենք մարդկանց ասում ենք, ժողովուրդ ջան, դուք ունեք խնայողություններ, կառավարությանն առաջարկում ենք խնայողություններից աջակցեն, հիմա կառավարությունն ասում է չկա այդ փողը, թող ասի ինչքան կա, ինչքան կարա աջակցի, ասում ենք 100 միլիարդ մենք տեսնում ենք, որ կա ազատ փող, աջակցեք, ասում են 100 միլիարդ չկա, ասում են պարոն նախարար, հնայի քանի տոկոսն եք պատրաստ ծախսեք, քանի միլիարդ կա, ասում են դե չգիտեմ ես ինչ ասում, չգիտեմ ինչ ասում, պատասխան չկա, հիմա դուք հելեք ասում եք մենք հրահրում ենք մի շատ վտանգավոր թեզ, ես հասկանում եմ որ դուք դրանից ջղայնանում եք, այո հասկանում եմ այդ ամեն ինչը, բայց այդպես է, երբ որ մարդկանց փողերը հավաքել եք դրել կենտրոնական բանկում ու չեք ուզում իրանց աջակցել, եւ ձեր ասում են աջակցեք ու էլի չեք ուզում աջակցել, պետք է ջղայնանաք, նորմալ է, բայց այդտեղ մանիպուլյացիա չկա, այդտեղ ոչ մի բան չկա, դա մեր ժողովրդի փողն է, որտեղ է այստեղ քաղաքացիական անազանդությունը, ես ասեմ ժողովուրդ պահանջեք, դա քաղաքացիական անազանդություն է, բայց մարդիկ չպահանջեն, 5000 հոգու գազոլույս է կանջատել, չպահանջեն ասեն միացրեք, երեխեքը սովի են մատնվել, չպահանջեն ասեն աջակցեք, արտագնա աշխատողները չեն գնացել, տանը նստած են, ապրելու միջոց չունեն, չպահանջեն ասեն աջակցեք, բայց հարկերը մուծելուց, բանը ներդրումներ անելուց, բանը դա ամեն ինչը կանք պահանջենք, երբ որ պահակ այսօր պետքա պետությունը աջակցի, մի պահանջեք, այ պահանջելը դա այ խայտարակ, ես ինչ վատ բան էր այս Մարուկյանը ստեղից ասեվան, հետո քաղաքացական անազանդություն արել իմ կոչով, պահանջ, պետքա պահանջեն, Տիկին Բերլոյան ջան, բա ինչ անեն, բա ումից պահանջեն, իշխանությունից պետքա պահանջեն, պատրաստ չեք լինել իշխանություն, որ ձեզանից պահանջեն, ասեք պատրաստ չենք, ես ընդհանրապես ես նախագծով պետքա ելույթ ունենայի, շնորհակալություն։